Բարև ձեզ, պարոն Զադոյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Խոսենք դատական օրենսգրքից, վերջին օրերին ամենաշատ քննարկվող թեման է սա։ Գիտենք արդեն, որ դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթն ազգային ժողովն արդեն ընդունել է եւ այժմ խնդրում եմ ներկայացնել ձեր կարծիքն այս նախագծի վերաբերյալ եւ նշել հիմնական այն կարևոր փոփոխությունները, որոնք առկա են։ Ամենակարևոր խնդիրը դատական լեգիտիմ իշխանություն ունենալու խնդիրն է, որը նաև մեր հասարակության, մեր քաղաքացիների պահանջն է, իսկ դատական իշխանությունը դատավորներն են, այդ պատճառով նշանակում է, որ մենք պետք է ունենանք բարեվարք իրենց գործի գիտակ եւ ազնիվ դատավորների, եւ ես կարծում եմ, որ այս փաթեթի հիմնական նպատակը հենց այս խնդիրները լուծելն է, եւ անհրաժեշտությունը հենց այս խնդիրների լուծման ուղված է։ Առաջի կարևոր խնդիրը դա բարեվարքության ստուգման հարցն է, կամ այսպես ասած վեթինգի։ Հիշում եք, մեր կազմակերպությունը հենց ակունքներում է եղել եւ որպես անցումային արդարադատության գործիքակազմ, որպես համակարգային բարեփոխումների տար առաջարկել ենք նաեւ վեթինգ իրականացնել, ոչ միայն դատավորների, այլ նաեւ իրավապահ մարմինների եւ հանրային ծառայության այլ ոլորտներում։ Ինչու է սա անհրաժեշտ իրականացնել, որովհետև ես նորից կրկնեմ, խնդիրը կայանում է նրանում, որ մենք ունենանք բարևարք, կոնկրետ դատավորներ, մարդու իրավունքները հարգող դատավորներ։ Հենց այս կոնցեպտի իրականացմանն է ուղված, ինչ է իրենից այն ներկայացնում, մասնագիտական կոմպետենցիա, հաշվետվողականություն եւ թափանցիկություն, այդ թվում ֆինանսական, ինչպես նաեւ վարքագծի կանոններ կամ էթիկա։ Այս ամբողջությունը միասնությունը տալիս է հակակոռուպցիոն վարքագիծ, այսինքն այս փաթեթները ուղված են հենց հակակոռուպցիոն վարքագիծ ունեցող, ուրեմն դատավորներ ունենալուն, եւ վեթինգի հիմնական նպատակն էլ հենց բարեվարքության ստուգումն է։ Մենք գիտենք որակավորման ստուգումը, նաեւ ստուգել իր գույքը, ունեցվածքը, եւ երրորդ կասկածելի կապերի ստուգում, այսինքն որ մենք նայում ենք նույն բարեվարքության 3 տարերի ստուգման մեջ է տեղավորվում, եւ այս պատճառով ինձ եւ իմ շատ գործընկերների համար անհասկանալի է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ներկայացուցիչի այն կարծիքը, որ վեթինգ չի իրականացվելու Հայաստանում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը այդ գործիքակազմը չունի։ Երևի տվյալ անձը կամ անձիկ լավ պատկերացում չունեն վեթինգի եւ բարեվարքության ստուգման գործիքների, գործիքակազմի հետ հարաբերությունների մասին։ Ես խորհուրդ կտամ ուշադիր ուսումնասիրել, որովհետեւ իրենք արդեն իրենց կամքից անկախ կիրառող են դարձել եւ պետք է կարողանան դա կիրառել։ Դատավորների թեկնածուների դեպքում բարեվարքությունը կարելի է ասել ամբողջ ծավալով է այդ գործիքակազմը կիրառվելու, որովհետև բարեվարքության տեստ են հանձնելու եւ խորհրդատվական դիրքորոշում է հայտնելու հանձնաժողովը բարձագույն դատական խորհրդի, եւ այդ դիրքորոշման հիման վրա կարող է ԲԴԽ-ն որոշում կայացնել, որպեսզի թեկնածուն դատավոր չդառնա։ Սրանից մեծ լիազորություն բարեվարքությունը ստուգելու չկա։ Իհարկե, հանձնաժողովը ինքը դատական իշխանություն չէ, ինքը չի կարող միջամտել դատական իշխանության այդ գործառույթին, որը սահմանադրությամբ պատկանում է ԲԴԽ-ին, բայց այն գործիքը, որը տրված է նրան, եթե արդյունավետ կիրառի, ապա մենք մուտք դեպի դատական համակարգ ունենանք բարևարք դատավորներ։ Մյուս գործիքը կապված է կոնկրետ դատավորների
բարևարկության ստուգման։ Այստեղ վեթինգը կարելի ասել կիսվել է երկու մասի։ Մի մասը իրականացնելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, մյուս մասը իրականացնելու է բարձագույն դատական խորհուրդը արդեն դատավորների բարձագույն մարմնի կողմից ստեղծված երեք հանձնաժողովների, մասնագիտական հանձնաժողովների միջոցով։ Կոնկրետ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ստուգելու է հաշվետվողականությունը, այսինքն հաշվետվողականություն, թափանցիկություն, կոնկրետ այս դեպքում դատավորների գույք, եկամուտներ, շահերի հայտարարագրեր։ Սա լուրջ գործիք է։ Մնացած մասով արդեն ստուգումը իրականացնելու է գնահատման հանձնաժողովը, որը ստեղծվում է բարձագույն դատական մարմնի կողմից, ժողովի կողմից, երեք դատավոր և երկու իրավաբան գիտնական կազմով, յուրաքանչյուր ատյանից մեկական դատավոր, և նրանք կոնկրետ նպատակ են ունենում, և այդ նպատակները ո՞րն է, պարզել առաջխաղացման հնարավորությունները դատավորների, պարզել վերապատրաստման ուղղությունները կոնկրետ դատավորների, պարզել դատավորների արդյունավետությունը, պարզել ինքնազարգացման հնարավորությունները և դատարանների արդյունավետությունը, այսինքն այս հիմնական, իսկ այս հիմնական նպատակը իրականացնելու համար երեք տիպի գործառույթ է, ինչպես նշեցի, եթե համախմբենք, արդյունավետության ստուգում, որակավորման ստուգում և վարքագծի կանոնների ստուգում, այսինքն հաշվետվողականությունը ստուգում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որակավորումը և վարքագծի կանոնները ստուգում է բարձագույն դատական խորհուրդը։ Շատ կարևոր փոփոխությունները իրականացվել կարգապական վարույթի հարուցման տեսանկյունից, և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ստացել է լուրջ գործառույթ գույքի, եկամուտների, շահերի, հայտարարագրերի հետ կապված, թերությունների հետ կապված, կարող է կարգապական վարույթ հարուցել, ինչպես նաև կարող են վարույթներ հարուցել լիազոր մարմինը հանձինս արդարադարձյան նախարարության և էթիկայի և կարգապական հարցերի հանձնաժողովը, որը ստեղծվելու է սույն օրենքի փոփոխությունների ուժով դատավորների բարձագույն մարմնի կողմից։ Եվ այս վարույթի արդյունքում դատավորները կարող են հրաժեշտ տալ իրենց, ուրեմն, պաշտոններին։ Սա նույնպես լուրջ փոփոխություն է։ Իսկ կապված էթիկայի և կարգապական հանձնաժողովի հետ պետք է ասել, որ այստեղ 8 անդամ է, 8 անդամից է բաղկացած այս հանձնաժողովը, 6 անդամներ դատավորներ են, 2 անդամներ մասնագիտացված դատարաններից, 2 անդամներ ընդհանուր իրավասության դատարանից, մեկական վճռաբեկից և վերաքննիչից, և 2 իրավաբաններ հեղինակավոր, որոնց առաջադրելու են մասնագիտական հասարակական կազմակերպությունները։ Եվ շատ կարևոր է ուսումնական հարցերի նաև հանձնաժողովը, որը նույնպես 7 անդամից է բաղկացած, 5 դատավորներ և 2 իրավաբաններ հեղինակավոր հասարակական, ուրեմն, կազմակերպություններից։ Մյուս կարևոր փոփոխությունը, որը իրականացվել է, դա դատավորների տարիքին է վերաբերվում, դատավորների տարիքը 28-ից իջեցվել է 25, ստաժը 25 տարվանից 3 տարվա։ Իհարկե, մենք կարծում ենք, որ դատավորները պետք է լինեն փորձառու, կյանքի փորձ ունենան, որովհետև նաև մարդկանց ճակատագրեր պետք է որոշեն, և այս առումով իհարկե շատ կարևոր է, որ փորձալու լինեն, բայց մեր սահմանադրությունը ցենս դատավորների տարիքային սահմանումը միայն վճռաբեկ դատարանի և սահմանադրական դատարանի դատավորների համար 40 և բարձր։ Մյուս դատարանների համար ցենզ է համարվում յուրաքանչյուր ընտրական իրավունք ունեցող քաղաքացու ցենզ, այսինքն 18 տարեկանը, այս դեպքում արդեն օրենքներով են կարգավորվում։
Ես իհարկե նշեցի իմ կարծիքը մեր կազմակերպության, որ մենք կողմենք, որպեսզի դատավորները փորձառու լինեն, նաև կյանքի փորձ ունենան, և մենք վստահենք, որ բարեվարկություն ունեցող դատավորներին կարելի է գտնել և 28-ից բարձրի և 30-ից բարձր տարիքային սահմաններում, բայց մյուս կողմից էլ սա նոր հնարավորություն է, որպես որպեսի ավելի քիչ, ավելի փոքր ստանդարտներ սահմանելով հնարավորություն ունենանք ավելի բարևարկ դատավորներ ներարկել, ուրեմն դատական իշխանություն, դատական համակարգ։ Մյուս կարևոր փոփոխությունը դա կոռուպցիոն հանցագործությունների ցանկի սահմանումն է։ Մենք շուրջ 10 տարի քաղաքական իշխանություններին, հանրային հարաբերություններին ասում ենք, պնդում ենք, փաստարկում ենք, որ չի կարելի հայեցողությամբ սահմանել կոռուպցիոն հանցագործությունները։ Գիտեք, նախկինում դա սահմանվել է գլխավոր դատախազի հրամանով, ներկայումս էլ գործում է այդ հրամանը, հետագայում փոփոխվել է գլխավոր դատախազի հրամանով, ցանկը ավելի մեծացել է, և մենք կարծում ենք, որ որևէ մեկը հայեցողություն չպիտի ունենա, և դա օրենքով պետք է սահմանվի, և այսօր այդ կարևոր փոփոխությունն էլ է եղել, որքան ես ծանոթ եմ, մոտ 29 հանցագործությունների մասին է, խումբ հանցագործությունների, որոնք այսուհետ համարվելու են կոռուպցիոն հանցագործություններ, և որևէ պաշտոնյա, թվում գլխավոր դատախազը չի ունենալու հայեցողություն այս ցանկը փոխել կամ չփոխել, դա միայն ազգային ժողովի, ուրեմն, օրենքի մեջ փոփոխություններ ընդունելու միջոցով է արվելու։ Սա, այսպես ասեմ, ընդհանուր այդ փոփոխություններն են, այն հիմնական կետերն են, էլի կա իհարկե փոփոխություններ, որոնք իրականացվել են այս ուրեմն օրենսդրական փաթեթով, դատական օրենսգիրք, սահմանադրական օրենքի և հարակից օրենքների, այս փոփոխությունների և լրացումների փաթեթով, որոնք ես ներկայացրեցի։